Սուրբ Գրիգոր լուսավորչի հարցումները հրեշտակին։ Սուրբ Գրիգորը իր որդուն Արիստակեսին իրեն փոխանորդ նշանակելուց հետո ինքը գնում է լեռները։ Մի օր խնդրում է Աստծուն, որ հրեշտակներից մեկին ուղարկի իր մոտ, որպեսզի իմանա, թե մահանալուց հետո արթարների և մեղավորների հոգիները ուր են գնում և ինչ ճանապարհ են անցնում և ինչ է պատահում նրանց այդ ճանապարհին։ Հրեշտակների հետ մերթնդմերթ տեսնվելով իր իմացածը պատմում էր Արիստակեսին, որ երբեմն իր մոտ էր գալիս։ Աստված Սուրբ Գրիգորի խնդրանքը ընդունում է և մի հրեշտակ է ուղարկում։ Հրեշտակը գալով ասում է. «Աստված ինձ ուղարկեց, որպեսզի քո բոլոր հարցերին պատասխանեմ. ինչ որ ուզում ես, հարցրու»։ «Ով Սուրբ Հրեշտակ», ասում է Սուրբ Գրիգորը. «Երբ մարդու հոգին մարմնից դուրս է գալիս, կարող է ամեն բան որոշել և իմանալ»։ Հրեշտակ. «Այո, կարող է ճանաչել և գիտե ինչ որ իրեն է վերաբերվում, ինչ որ պիտի լինի անմիջապես հասկանում է, եթե արդար է, փառքի պիտի արժանանա, իսկ եթե մեղավոր է, չարչարանքներ պիտի կրի»։ Սուրբ Գրիգոր. «Ինչ է հոգին»։ Հրեշտակ. «Արդարի հոգին լույսի նման է ու արևի պես փայլում է, ինչպես Պողոս Առաքյալն է ասում. մեր արտաքին մարդը ապականվում է, բայց մեր ներքին մարդը նորոգվում է օրստորե»։ Սա մարմնի և հոգու մասին է, իսկ մեղավորի հոգին խավարի պես մշուշ է ու մեղքով սևացած։ Սուրբ Գրիգոր. «Մեղավորի հոգին ինչպես է կառնում»։ Հրեշտակ. «Մեղավորի հոգին առնելու համար շատ բարկությամբ ենք գալիս, ու հրեղեն սրով ենք երևում նրան. մեզ տեսնելուն պես վախից լեզուն բռնվում է, աչքերը փակվում են, գլուխը թաքցնում է, երեսը դարձնում է, ուզում է փախչել, բայց չի կարող, որովհետև բոլոր կողմերից ենք տեսնվում. Այն ժամանակ հոգու աչքերը բացվելով, նա գնալիք մութ ճանապարհները և քաշելիք չարչարանքները բացահայտ է տեսնում. իր շուրջը եղող ազգականներին, զավակներին և բարեկամներին է նայում, աղաչում է, գոռում, որ իրեն ազատեն, բայց նրանք չեն լսում, որովհետև լեզուն կապված է. ինքը կարծում է, թե ձայնը դուրս է գալիս, բայց ոչ ձայնն է ելնում, ոչ էլ խոսքերն են հասկացվում»։ Սուրբ Գրիգոր. «Հոգին հրեշտակն է առնում, թե ինքն իրեն է անջատվում»։ Հրեշտակ. «Հոգին մարմնի ցավից անջատվում է և հրեշտակն առնում տանում է»։ Սուրբ Գրիգոր. «Մեղավորի հոգին ինչի է նման»։ Հրեշտակ. «Ինչպես ասացի, մեղքերի մեջ թաղված կեղտոտ և խավար մի բան է, այնպիսի վաթոտ ունի, որ հնարավոր չէ մոտենալ»։ Սուրբ Գրիգոր. «Իսկ արդարի հոգին ինչպես է կառնում»։ Հրեշտակ. «Երբ գալիս ենք արդարի հոգին առնելու, կարծես իրեն հարսանիքի ենք հրավիրում. երբ մեզ տեսնում է, հոգով մարմնով ուրախանում է, որովհետև գիտի, որ այս անցավոր աշխարի ցավ ու կսկիցներից դրախտի անհուն ուրախություն և հանգստություն պիտի տանենք. Մարդկանց միջից հրեշտակների մեջ պիտի գնամ ասելով ուրախանում է, այն ժամանակ արդարի հոգին առնում ենք և մեծ պատվով տանում երկինք»։ Երկնքում առաջին աստիճանին դևեր են գալիս, բայց արդարների հոգիները արևի պես փայլում են, որից դևերի աչքերը շլանում են և չեն կարողանում նայել. միայն տեսնում են, որ արդարի բերանը շարունակ աստվածավայել խոսքեր է ասել, միշտ ողորմություն է արել, եկեղեցի գնալով քահանային խոստովանել. սուրբ հաղորդությունն այդ հոգու վրա մատանու ադամանդի պես է երևում, որից դևերը մնում են ապշած ու չեն կարողանում մոտենալ նրան։ Երկրորդ աստիճանը շատ մութ է, բայց արդարի հոգին արևի պես փայլում է և իր ճանապարհը լուսավորում, իսկ մեղավորի համար ամեն ինչ խավար է։ Երրորդ աստիճանը շատ ցուրտ է, բայց արդարի հոգին Քրիստոսի սիրուց այնքան է ջերմացել, որ ցուրտ չի զգում։ Չորրորդ աստիճանը տաք է, բայց արդարի հոգին զով է։ Հինգերորդ աստիճանը նեղ ճանապարհներից է բաղկացած, որոնց նմանը չկա, բայց արդարի ճանապարհը լայն է։ Վեցերորդ աստիճանը արևից ավելի պայծառ լուսեղեն կամարներ են, որոնցով արդարի հոգին զմայլվում է։ Յոթերորդ աստիճանը հրեշտակների կարգն է, երբ արդարի հոգին տեսնում են,
ուրախանում են, իսկ երբ մեղավորի հոգին են տեսնում, տրտմում են։ 8-րդ աստիճանը տերություններն ու զորություններն են, որ արդարին տեսնելով ու սաղմոսներ երկելով նրան դիմավորում են փառաբանելով։ Վերջապես արդարի հոգին կանգնում և երկրպագում է երկնավոր թագավորին։ Սուրբ ձայնն ասում է. «Բարի եկար, սիրելի որդիս, աշխարհի մեջ չարչարվեցիր, հիմա հանգիստդ մտիր»։ Եվ հրեշտակները, անտեսանելի լուսեղեն պատմուճաններ բերելով, հակցնում են նրան և տանում մյուս արդարների մոտ։ Սուրբ Գրիգոր. «Մեղավորի հոգին ուր է գնում»։ Հրեշտակ. Առաջին աստիճանում իրեն անթիվ դևեր են դիմավորում. «Ոմանք հարստության, ոմանք նախանձի, ոմանք բարկության և ուրիշներ այլևայլ փորձություններ տալու»։ Մեծ աղմուկ են հանում և ուզում են հրեշտակի ձեռքից հափշտակել այն։ Խեղճ հոգին շատ է չարչարվում, լալիս է, կանչում, բայց օգնություն չկա։ Դևերը չեն կարող հոգուն տիրել, որովհետև մինչև դատաստանի օրն այդ արգելված է։ Երկրորդ աստիճանը խավարով է պատած։ Շատ չարչարվելուց հետո ցուրտ աստիճանին է հասնում, հետո տաք աստիճանում բավականին այրվելուց և ողբալուց հետո նեղ ճանապարհներ է մտնում, լուսեղեն աստիճանին է հասնում, բայց իր համար դա խավար է։ Հրեշտակների աստիճանն է ելնում, բայց հրեշտակները տրտմում են։ 8-րդ աստիճանում տերություններն ու զորությունները փակում են ճանապարհը և տանող հրեշտակին հրամայում են, որ ետ դառնա և մյուս մեղավորների մոտ տանի, և մինչև Քրիստոսի դատաստանի օրը այնտեղ պիտի մնա։ Դատաստանի օրը մարմինը հոգու հետ միանալով դժողքի անշեջ կրակը պիտի նետվի, ուր հավիտյանս հավիտենից պիտի չարչարվի, ինչպես Քրիստոս է ասել, և նրանք պիտի գնան դեպի հավիտենական տանջանք։ Սուրբ Գրիգոր. Ինչ է Աստված? Հրեշտակ. Աստված մեկ է և սուրբ, ու որևէ բանի չի նմանվում։ Նրան անկարելի է տեսնել, բայց արդարները և սուրբերը դատաստանի օրը նրա սուրբ երեսը պիտի տեսնեն։ Սուրբ Գրիգոր. Երկինքը քանի աստիճանից է բաղկացած, և հրեշտակները ո՞ր աստիճանում են գտնվում։ Հրեշտակ. Երկինքը բաղկացած է 10 աստիճանից, հրեշտակները վերջին աստիճանում են գտնվում, որ լուսեղեն երկինք է ասվում։ Հրեշտակների տեղը 9 կարգ է, բոլորն էլ սուրբ երրորդությանն են փառաբանում։ Սուրբ Գրիգոր. Աստծո փառքը և շնորը աշխարհին և մարդկանց ինչպես է տրվում։ Հրեշտակ. Աստծո շնորը նախ հրեշտակներին է տրվում և հետո մարդկանց։ Սուրբ Գրիգոր. Ննջեցյալների հոգու համար ո՞րն է ավելի օգտակար։ Պահքը, աղոթքը, թե ողորմությունը։ Հրեշտակ. Աղոթքը և ողորմությունը ննջեցյալների համար է, իսկ պահքը պահողի համար։ Եթե սուրբ պատարակ մատուցողը արդար է, այն օգտակար կլինի ննջեցյալների համար, իսկ մեղավորների համար որևէ բան օգուտ չունի։ Սուրբ Գրիգոր. Մի մեղավոր, եթե մեռնելուց առաջ խոստովանի, մեղա ասի և լացով սուրբ հաղորդություն ուզի, արժանի է նրան տալ։ Հրեշտակ. Այո, արժանի է, որովհետև Աստված շատ ողորմած է, ինչպես Հիսուսն ասաց. «Նա, ով մարմնովս և արյունովս հաղորդվի, նա ինձ հետ է, և ես նրա հետ պիտի լինեմ»։ Բայց պետք է մեռնելուց առաջ հաղորդվել, որովհետև մարդ չգիտի, թե երբ պիտի մեռնի։ Եթե մեղավորի լեզուն կապվի և մեղա չասի, անպայման դժոխք կգնա, ինչպես որ Հիսուս զգուշացրեց. «Արթուն եղեք, որովհետև չգիտեք, թե տանտերը երբ կգա»։ Սուրբ Գրիգոր. Ո՞ր մեղքն է ավելի մեծ, ինչը դատաստանի օրը ամոթահար է թողնում մարդուն։ Հրեշտակ. Այն մեղքն է մեծ, որ մարդ փոքր համարելով չի խոստովանում։ Սուրբ Գրիգոր. Խոստովանությունը, ապաշխարությունը, լացն ու կոծը, ինչպես են քավում մեղքերը։ Հրեշտակ. Ինչպես մոմը կրակից է հալչում, խավարը փախչում է լույսից, խոստովանությունն ու ապաշխարությունն էլ ոչնչացնում են մեղքը։ Սուրբ Գրիգոր.
եթե մարդը խոստովանի եւ նորից մեղք գործի, հետո դարձյալ խոստովանի, վերստին թողություն կստանա։ Հրեշտակ. Այո, վերստին թողություն կստանա, ինչպես Հիսուս Պետրոս Առաքյալին ասաց. Եթե մեկը քո դեմ նույնիսկ 70 անգամ 7 մեղք գործի եւ մեղա ասի, պետք է ներես. Իսկ Աստված շատ ավելի ողորմած է եւ միշտ ներում է, եթե զղջումով խոստովանեն։ Սուրբ Գրիգոր. Եթե մեկը լեռան վրա կամանապատում գտնվի եւ մեռնելու ժամանակ մեղքերը հիշելով առանց քահանայի եւ խոստովանության մեղա ասի, թողություն կստանա։ Հրեշտակ. Ամեն մարդ շաբաթը մեկ անգամ պետք է խոստովանի իր մեղքերը, կամ գոնե տարին 5-6 անգամ։ Իսկ եթե քահանա չկա, կարող է որևէ մեկին խոստովանել։ Քրիստոս այն կընդունի, որովհետև բոլոր այն քրիստոնյաները, ովքեր մկրտության սուրբ ավազանից են ծնվել, մասնակցում են սուրբ հաղորդությանը, սուրբ երրորդությանը դավանում եւ երկրպագում Քրիստոսի խաչին, նրանք իր արյունով են գնված։ Սուրբ Գրիգոր, ի՞նչ բան է պահքը։ Հրեշտակ. Պահքը մարդկանց նմանեցնում է հրեշտակների, պայքարում է դևերի դեմ եւ արգելք է լինում սատանային, որ մարդկանց մեջ մտնելով նրանց չմոլորեցնի։ Սուրբ Գրիգոր. Ի՞նչ բան է աղոթքը։ Հրեշտակ. Աղոթքը մարդու հոգին Աստծուն է կապում։ Շարունակ աղոթող մարդը մեղք գործելու ժամանակ չի ունենա։ Սուրբ Գրիգոր. Ինչու է Սաղմոսի մեջ գրված, թե մեղավորի մահը չար է։ Հրեշտակ. Եթե մի մարդ առանց խոստովանության մեռնի, հիրավի այդ մարդու մահը չար է, քանի որ դատաստանի օրը պիտի լսի այն զարհուրելի ձայնը, թե «Հեռացեք ինձանից, անիծյալներ, դեպի հավիտենական կրակի մեջ, որովհետև միշտ սատանայի հետևից գնացիք»։ Աստված, որ այնքան ողորմած է, չզղջացող մեղավորներին չի ներում, այլ միշտ բարկությամբ է նայում նրանց։ Սուրբ Գրիգոր. Կարելի է արդյոք մահը սուրբ ասել։ Հրեշտակ. Այո, որովհետև արդարը չխափվեց աշխարհին, աշխարհի ցանկությունների համար իրեն մեռած համարեց եւ իր հույսը Քրիստոսի արքայության վրա դրեց։ Դրա համար արդարի մահը սուրբ է։ Նա միշտ սպասում է մահվանը, ինչպես Պողոս Առաքյալն է ասում. «Ցանկանում եմ ժամ առաջ այս մարմնից դուրս գալ եւ Քրիստոսի մոտ գնալ, որովհետև արդարների համար այս աշխարհը բանտ է»։ Սուրբ Գրիգոր. Դատաստանի օրը մարդուն իր գործերի համեմատ ի՞նչ է տրվելու։ Հրեշտակ. Արդարներին այնպիսի փառք է տրվելու, որ Պողոս Առաքյալի ասացի պես ոչ աչքն է տեսել, ոչ էլ ականջը լսել, և ոչ էլ մարդ կարող է երևակայել։ Մեղավորներին էլ նմանը չունեցող չարչարանքներ կտրվեն։ Ինչպես արքայության փառքը, այնպես էլ դժողքի չարչարանքը վեր է մտքից։ Սուրբ Գրիգոր. Ո՞ր գործն է ավելի օգտակար։ Հրեշտակ. Զղջումը, խոստովանությունը եւ ապաշխարությունը։ Ով այս երեք գործերը կատարի, նրա համար անտարակույս արքայությունն իրական է։ Սուրբ Գրիգոր. Ո՞ր գործն է ամենավատը։ Հրեշտակ. Ամենավատը, եթե մարդ առանց զղջման ու խոստովանության մեռնի, այդպիսին անտարակույս հավիտենական դժողք կգնա։ Սուրբ Գրիգոր. Եթե մեկը մեղքերը խոստովանի, բայց առանց ապաշխարելու մեռնի, ի՞նչ կլինի նրա հետ։ Հրեշտակ. Եթե անմնացորդ զղջացել է, եկեղեցու աղոթքն ու պատարագը նրա մեղքերը կքավեն, որովհետև եթե առողջ լիներ, անպայման պիտի ապաշխարեր։ Սուրբ Գրիգոր. Մարմնից դուրս եկած հոգիները ի՞նչ են ցանկանում։ Հրեշտակ. Արդարի հոգին ցանկանում է դատաստանի օրը արքայության ամբավ փառքը վայելել, իսկ մեղավորի հոգին խորհում է, թե դատաստանի օրը իր վիճակը ի՞նչ պիտի լինի, և դժողքի չարչարանքները մտաբերելով միշտ լալիս է։ Սուրբ Գրիգոր. Գնացող հոգիները մնացողներին հիշում են, թե բոլորովին մոռանում։ Հրեշտակ. Անպայման հիշում են, և եթե ապրողները նրանց անունով ողորմություն բաժանեն և սուրբ պատարագ մատուցեն,
ապա ննջեցյալների հոգիներն էլ նրանց համար կաղոթեն, որպեսզի Աստված բարի օրեր պարգևի ու փրկի զանազան փորձություններից, հակառակ պարագայում անհիշատակ կմնան։ Սուրբ Գրիգոր, հոգիները իրար տեսնել, ճանաչել և սիրել կարող են։ Հրեշտակ, եթե չտեսնեին, կույրի պես կլինեին, եթե չճանաչեին, անասունի պես կլինեին։ Սուրբ Գրիգոր, արքայության մեջ ինչպես են սիրում միմյանց։ Հրեշտակ, այնտեղ մարմնավոր սեր չկա, այլ հրեշտակների պես հոգևոր սեր ունեն միմյանց հանդեպ, ու բոլորը հավիտենական փառքով զարդարված անդադար ուրախությամբ փառաբանում են Աստծուն։ Այստեղ գլխավոր հարցերս վերջացան։